Ավելորդ քաշը աղջիկների համար խնդիր է։ Հանրային դեմքերից շատերն են բախվել այս խնդրի հետ։ Ձեզ ենք ներկայացնում հայտնիներին, ում հաջողվել է քաշ կորցնել։ Ռուսաստանի բնակ հայտի մահարտար Գուարավետեսյանը մշտապես պայքարում է ավելորդ քաշից ազատվելու համար։ Ամիսներ առաջ նա երրորդ անգամ դիմեց վիրահատական միջամտության, սակայն դրանից հետո էլ սննդակարգ է պահում, փորձելով չվերադառնալ նախկին կառուցվածքին։ Գուարի խոսքով այդ վիրահատությունը ընդամենը նիհարելուց հետո կախված մաշկը ձգելու համար էր, և որ դա քաշը նվազեցնելու համար չէ։ Գուարը ոչ միայն խիստ սննդակարգ է պահում, այլև ամենօրյա ռեժիմով հաճախում է մարզասրահ։ Առաջին վիրահատությունից հետո դիմահարդարը նիհարել է 18 կիլոգրամ։ Գուարի խոսքով շատ դժվար է հրաժարվել սիրելի ուտեստներից, սակայն ինքը նպատակ ունի հասնելու իր երազանքների կազմվածքին։ Հայտի դիմահարդարը հաճախ է ճամփորդում, սակայն նույնիսկ այդ օրերին նա չի խախտում սննդակարգը։ Գուարը հաճախ է տեղադրում նաև իր գեր լուսանկարները ցույց տալու համար, որ միայն հզոր կամքի ուժ ունենալու դեպքում կարելի է հասնել այժմյան իր արդյունքին։ Դերասանուհի Լիաննա Հակոբյանին հաջողվել է 1 տարվա ընթացքում նիհարել 26 կիլոգրամով։ Լիաննան Instagram-ի էջում գրել էր, թե ինչ սննդամթերքներից է հրաժարվել նման արդյունքի հասնելու համար։ Սննդամթերքները, որոնցից ես հրաժարվել եմ. երշիկ, ներբերշիկ, ապխտած մսամթերք, գազավորված ըմպելիքներ, ցանկացած տեսակի, կիսաֆաբրիկատներ, կետչուպ, մայոնեզ, սոուս, արագ պատրաստվող մթերքներ։ Երբեմն խախտումներ անում եմ, դա կարող է լինել 2 ամիսը 1 անգամ, ընկերական կամ ընտանեկան հավաքույթների ու խնջույքների ժամանակ, գրել էր դերասանուհին։ Երկչույի լիլուն երկրորդ անգամ մայրանալուց հետո բախվել էր ավելորդ քաշի հետ։ 1.5 ամսում երկչուհին նիհարել է 8 կիլոգրամ, այս արդյունքին երկչույին հասել է միայն սննդակարգ պահելով։ Լիլուն նաև հայտնել է, որ սննդաբերությունից հետո արդեն նիհարել է 18 կիլոգրամ։ Մոսկվայի բնակ Սոնան երբեք էլ աչքի չի ընկել նիհարությամբ, նա ժամանակ կարողացել է քաշ կորցնել։ Սակայն Նիկ Եգիպյանը վերջերս երկչու մասնակցությամբ տեսանյութ է հրապարակել, որից պարզ է դառնում, որ զգալիորեն նիհարել է վերջինս։ Երկչույն իր նիհարության մասին դեռ ոչինչ չի նշում։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։